Իսրայելի նպատակն է դա՝ հանվանե ունենալ Իրան անունով պետություն, միգուցե այդպիսի պետություն պահպանվի, բայց ըստ էության այդ պետությունը չլինի սուբյեկտ, որտեղ կլինի քաոս, որտեղ կլինի քաոս, քաղաքացիական պատերազմ եւ այլն եւ այլն։ Բայց մի կարևոր հանգամանք էլ կա։ Այստեղ շատ հետաքրքիր է իրավիճակը այն առումով, որ Թուրքիան է դեմ այս ծրագրին, որովհետեւ Իրանը ըստ էության ամենակարևոր պատվարն է Մերձավոր Արևելքում իսրայելական հավակնությունների ճանապարհին, եւ եթե Աստված մի արասցե իրանական պատվարը չլինի, ապա հաջորդ թիրախը ակնհայտորեն լինելու է Թուրքիան։ Հետևաբար իրավիճակը շատ բարդ է եւ էլի մոզաիկա բառը օգտագործեմ, մոզաիկական կապերով միմյանց հետ կապված է ամեն ինչ։ Ադրբեջանը կապված է Թուրքիայի հետ։ Արաբական երկրները Պարսից ծոցի։ Պարզ է, չէ, որ Իրանը զգալիորեն զսպում է, ասենք, փոքր միապետությունների պարագայում Սաուդյան Արաբիայի ամբիցիաները։